Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, նախորդ շաբաթվանից ի վեր Լաչինի միջանցքում ստեղծված ճգնաժամը չի հանգուցալուծվել, բացառությամբ թերևս մի բանի վերականգնվել է Լեռնային Ղարաբաղի բնական գազի մատակարարումը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրադրությունը մնում է ծայրահեղ լարված։ Հարյուրավոր ընտանիքներ շարունակում են կիսված մնալ, ակամա հայտնված լինելով շրջափակման տարբեր կողմերում։ Լեռնային Ղարաբաղում առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքների, այդ թվում պարենի դեֆիցիտ է նկատվում։ Լաչինի միջանցքը փակելու Ադրբեջանի գործողությունները ապօրինի են և կոպտորեն խախտում են նրանց ստանձնած միջազգային պարտավորությունները, մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները։ Հայտարարության 6-րդ կետի համաձայն, ինչպես ասել են բազմիցս, Լաչինի միջանցքը գտնվում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո և Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը։ Այս դրույթը այսօր փաստացի չի իրագործվում։ Դե ֆակտո ստացվում է, որ Եռակողմ հայտարարությամբ արձանագրված պարտավորությունը, այն է վերահսկողության տակ պահել Լաչինի միջանցքը, չի կատարում նաև Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախումբը։ Իհարկե, նման բան տեղի է ունենում Ադրբեջանի ապօրինի գործողությունների հետևանքով, բայց սրանից իրավիճակը չի փոխվում, որովհետև Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի ներկայության առանցքային իմաստը հենց դա է, թույլ չտալ, որ նման ապօրինություն տեղի ունենա և մասնավորապես և վերահսկողության տակ պահել Լաչինի միջանցքը։ Հարգելի գործընկերներ, կառավարության նախորդ նիստում ես արձանագրեցի մեր հավաքական ջանքերի կարևորությունը Լաչինի միջանցքը Ադրբեջանի կողմից ապօրինի շրջափակելու փաստի միջազգային տեսանելիությունը մեծացնելու համար։ Եվ մենք տեսնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված հումանիտար ճգնաժամը բավականին մեծ միջազգային արձագանք է ստացել։ Նախորդ օրը կարևորագույն քննարկում տեղի ունեցավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս հարցի վերաբերյալ, տարբեր երկրներ և միջազգային կազմակերպություններ շարունակում են հստակ գնահատական հնչեցնել ստեղծված իրավիճակին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հստակ գնահատական հնչեցրած բոլոր երկրներին և միջազգային կազմակերպություններին։ Շնորհակալություն եմ հայտնում նաև հայաստանյան և սփյուռքյային կազմակերպություններին և անհատներին, մասնագիտական խմբերին, ովքեր ջանքեր են գործադրում Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի միջազգային տեսանելիության աճի համար։ Մեր միասնական ջանքերը այս ուղղությամբ պետք է ավելի մեծացնենք։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործում միջազգային հանրության ակտիվությունը պետք է էականորեն մեծանա։ Ակտիվորեն պետք է աշխատել Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք ՄԱԿ-ի կամ ԵԱՀԿ-ի կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի փաստահավաք առաքելություն ուղարկելու ուղղությամբ։ Պիտի նաև արձանագրեմ, որ այս ընթացքում Ադրբեջանը շարունակում է փորձերը Հայաստանին մեղադրել իր ստանձնած պարտավորությունները չկատարելու մեջ։ Նման փորձերը սին են և հիմնազուրկ, և այս թեմային ես բազմից եմ անդրադարձել։ Իհավելում եմ պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանին է փոխանցել խաղաղության պայմանագրի շուրջ իր առաջարկները, և մենք պատրաստ ենք ստորագրել այդ բովանդակության պայմանագիրը։ Հույս ունեմ, Ադրբեջանի արձագանքը նույնպես դրական կլինի։ Հայկական կողմը դեռևս ամիսներ առաջ Ադրբեջանին է փոխանցել սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի հետագա աշխատանքների հետ կապված իր առաջարկները, սակայն մինչև օրս պատասխան չենք ստացել։ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանին է փոխանցել տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման վերաբերյալ իր առաջարկները և պատրաստ է այդ ճանապարհով գնալ հարցի անհապաղ լուծման։ Հայաստանի Հանրապետությունը դեռ ամիսներ առաջ Ադրբեջանին է փոխանցել սահմանային անվտանգության երաշխավորման մասին իր առաջարկները, բայց մինչև օրս պատասխան չենք ստացել։ Ասեմ նաև, որ այդ առաջարկները ներառում են Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքների խնդրի լուծումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, որ Ադրբեջանը պետք է դադարեցնի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների օկուպացիան և նրա զորքերը պետք է ետ քաշվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ,
Իհեճուկս բոլոր դժվարությունների եւ բարդությունների մենք շարունակում ենք մեր ջանքերը համապարկ փակ լուծումների գնալու խաղաղության եւ կայունություն ապահովելու ուղղությամբ։ Որքան էլ հասկանում ենք այս առաքելության բարդությունը, սրանից մեր վերաբերմունքը եւ նպատակասլացությունը չի փոխվում։ Շնորհակալություն, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության այսօրվա նիստի օրակարգին։ Օրակարգի նախագիծը ձեր մոտ է, առաջարկություններ, դիտողություններ ունեք, չկա նստայդմ, նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չունենք, նախագիծը ընդունված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ աջակցություն վարչապետ, չզեկուցվող 29-րդ հարցում խմբագրական որոշակի խնդիրներ կան, խնդրում եմ ստորագրելուց առաջ թույլ տալ, որպեսզի այդ փոփոխությունները կատարվեն, շնորհակալություն։ Համեցեք պարոն Հովսես։ Պարոն վարչապետ, նմանատիպ խնդիր 35-րդ հարցում էլ ունենք։ Համեցեք։ Շնորհակալություն, նմանաբնույթ նաև 53-րդ հարցում հավելվածում որոշակի լրացումների կարիք կա, թե կար։ Այդ փոփոխությունները ո՞նց են արվում, սովորաբար համաձայնեցված, հա, շատ լավ։ Ըստ այդմ առաջարկում է ընդունել չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 48 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի նոյեմբերի 24-ի համար 18-12-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու և մի շարք այլ որոշումներում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացող նախագծով առաջարկում ենք 2022 թվականի պետական բյուջեով Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը հատկացված միջոցներից իրականացնել վերաբաշխում 974.720.400 դրամի չափով, որպեսզի իրականացվեն կապիտալ ծրագրեր մի շարք կրթական և մշակութային հաստատություններում։ Ըստ էության, այս ծախսերը կարելի է դասակարգել 3 խմբի։ Մի խումբ հաստատություններում նախատեսում ենք իրականացնել նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակում, հետագա անհրաժեշտ աշխատանքները անելու համար, և այստեղ ունենք 2 դպրոց, 1 մշակութային հաստատություն և 1 շատ կարևոր ծրագիր, որն ուղղված է դպրոցականների գիտական հետաքրքրվածության մեծացմանը և այդ նպատակով գիտական միջավայրի և թանգարանի ձևավորմանը, և այս փուլով առաջարկում ենք նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակումն իրականացնել։ Շինարարական աշխատանքները ծախսերի 2-րդ բլոկն են և վերաբերում են 4 մշակութային հաստատություններում անհրաժեշտ աշխատանքների իրականացմանը, որոնք էապես կփոխեն այդ մշակութային հաստատությունների պայմաններն ու միջավայրը և թույլ կտան նաև, որ դրանք աշխատեն շատ ավելի արդյունավետ և կարողանան ընդունել մեծ թվով այցելուներ։ Եվ 3-րդ բլոկը վերաբերում է 6 կրթական հաստատությունների և 3 մշակութային հաստատությունների գույքով ապահովման ծրագրերին։ Այստեղ կրթական հաստատությունները հիմնականում այն հաստատություններն են, որտեղ արդեն արվել են անհրաժեշտ վերակառուցման և վերանորոգման աշխատանքները, և ներկայումս գույքով ապահովումը թույլ կտա ամբողջացնել արված աշխատանքները։ Իսկ մշակութային հաստատությունների պարագայում դրանք նույնպես շատ կարևոր սարքավորումներ են, որոնք էլի միջավայրը փոխելու և նրանց գործունեությունը էապես բարելավելու հնարավորություն են տալու։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, կարծում եմ իմաստունի նաև հրապարակել, թե ինչ աշխատանքների մասին է խոսքը, մասնավորապես նախահաշվային աշխատանքներ ենք սկսում Բերդի ավագ դպրոցի տանիքի նորոգման համար, Երևանի Գյուլբենկյանի անվան թիվ 190 ավագ դպրոցի ճաշարանի նորոգման համար, Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերա և բալետի ազգային ակադեմիական թատրոնում սառնամատակարարման ու ջրամատակարարման համակարգերի հիմնանորոգման համար, գիտությունների ազգային ակադեմիայի Թախչանյանի անվան բուսաբանական ինստիտուտի հիմնանորոգման նպատակով շինարարական աշխատանքներ կիրականացնենք Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային թատրոնում տանիքի վերանորոգում, մասնավորապես
ազգային Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբ ՊՕԱԿ, այսինքն Արամ Խաչատրյան համերգասրահի գրասենյակային հատվածի աստիճանավանդակների փորձասենյակի վերանորոգում, դռների և պատուհանների փոխարինում, Զվարթնոց պատմամշակութային Արգելոս թանգարանի թանգարանային մասնաշենքի տանիքի հիմնանորոգում, Հայաստանի ազգային պատկերասրահ ՊՕԱԿ-ի էլեկտրակայության բաշխման սարքերի էլեկտրական մոնտաժման աշխատանքներ, գույքով ապահովման ծրագրի շրջանակներում Վանաձորի գյուղատնտեսական պետական քոլեջը քոլեջին կտրամադրենք լսարանային լաբորատոր և գրասենյակային գույք, Գյումրու թիվ 4 արհեստագործական պետական ուսումնարանին գույք և նյութատեխնիկական բազա, Երևանի պետական տեխնոլոգիական քոլեջ ՊՕԱԿ-ին մասնագիտական նյութատեխնիկական բազա, Վանաձորի Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջին լսարանային մարզական և վարչական գույք, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղին գույք կտրամադրենք, Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնին գրասենյակային գույք և տեխնիկա, Հայաստանի ազգային պատկերասրահին վերելակների փոխարինման աշխատանք իրականացվի, մշակութային արժեքների փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ին մասնագիտացված լաբորատոր սարքավորումներ, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնին լուսաձայնային սարքավորումներ, Հայաստանի երգի պետական թատրոնին կտրամադրենք, այսինքն ձեռք կբերենք աթոռներ այս հիմնարկների համար։ Խնդրեմ, հարցեր և դիտարկումներ չկան, հարցեր և դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, 2022 թվականի նոյեմբեր ամսին Հայաստանի Հանրապետությունում գրանցված և աշխատավարձով ապահոված աշխատատեղերի նոր ռեկորդ է սահմանվել և Երրորդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ աշխատատեղերի թիվը գերազանցել է 700,000-ը, այսինքն նոյեմբերի տվյալներով մենք ունենք 701,451 աշխատատեղ։ Ընդ որում ուզում եմ արձանագրել, որ այսպիսով 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է 153,462 աշխատատեղ, ինչը 28%-ի աճ է արձանագրել։ Նաև պիտի արձանագրեմ, որ 2018 թվականի մայիսի նկատմամբ Հայաստանի Հանրապետությունում համախառն աշխատավարձի ֆոնդը ըստ էության գրեթե կրկնապատկվել է, ավելացել է շուրջ 89,220,000,000 դրամով կամ 92.3%-ով։ Շատ կարևոր եմ համարում, նաև դրա մասին շատ եմ խոսել, չանդրադառնանք, եկամտային հարկի ծավալները նույնպես ամսական ավելացել են էականորեն, ընդ որում ուզում եմ ընդգծեմ, որ այս բոլոր ցուցանիշներով ավելացումները ոչ միայն 2018 թվականի նկատմամբ են, այլև նախկինում արձանագրված բոլոր ժամանակների նկատմամբ, այսինքն նոյեմբերը հոկտեմբերի նկատմամբ, այս տարվա նոյեմբերը նախորդ տարվա նոյեմբերի նկատմամբ և այդպես շարունակ։ Մի կարևոր ցուցանիշի վրա եմ ուզում մեր ուշադրությունը առանձնահատուկ հրավիրել, միջին ամսական աշխատավարձի ցուցանիշը, և պիտի արձանագրեմ, որ 2021 թվականի նոյեմբերի նկատմամբ միջին ամսական աշխատավարձը ավելացել է 44,931 դրամով կամ 20.4%-ով։ Սա ինչ է նշանակում, ինչու է կարևոր։ Սա նշանակում է, որ մեր հանրության աշխատող հատվածը ըստ էության հաջողությամբ դիմակայել է գնաճին, որովհետև գնաճը շատ ավելի ցածր է, տարեկան գնաճը 8.5%, և միջին ամսական աշխատավարձի ավելացումը նախորդ տարվա նոյեմբերի նկատմամբ 20.4%-ով, սա ամենակարևոր ազդակն է, որ մեր աշխատող հայրենակիցները հաջողությամբ դիմակայել են գնաճին, իհարկե նաև
naev hoisune mai încăca că un sănșnori vor caravalțune varume. Hargeli gortzen care ne chize cu tvoh harceli pateti meci nu împez mișat care vor naha gitzen când tunel vor vela berume miche vier cu tareca ieri haneri xanam ki ne pastin. Ievies cuzenam vor așa tan ki ev sociala can harceli nahar carș nercaatni tenci masine ait naha gitza. Մեծարգոպան վարչապետ, հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի շրջանում կար մի հարց, որը վերաբերում է խնամքի նպաստի նոր չափին. Մենք դեռևս այս տարվա հոկտեմբերի 26-ին ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցման և ամբողջությամբ պետական նպաստերի մասին օրենքում փոփոխություն է կատարվել, որով վերանայել ենք նպաստների գործող համակարգ և սահմանվել են նոր չափեր, և համաձայն այդ փոփոխությունների արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից երեխայի խնամքի արձակուրդում գտնվող և գյուղաբնակ ծնողներից բացի մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ կստանան նաև քաղաքաբնակ չաշխատող մայրերը։ Եթե երեխան ծնվել է 2023 թվականի հունվարի 1-ին կամ հետո և մայրը չի աշխատում, ապա ամսական կվճարվի 31600 դրամ, գործող 28600 դրամի փոխարեն, եթե մայրն աշխատում է, սակայն գտնում է խնամքի արձակուրդում, կստանա 37500 դրամ խնամքի նպաստ, իսկ եթե մայրը որոշում է խնամքի արձակուրդից վերադառնալ աշխատանքի, կպահպանվի ամսական վճարը 31600 դրամ, սա բավականին կարևոր կետ է, որտեղ գործող համակարգում, եթե դուրս է գալի աշխատանքի, ապա կարծեցվում է նպաստը։ Խնամքի արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողներն ամսական կստանան 69100 դրամ, այսինքն և աշխատողի և չաշխատողի համար նախատեսված վճարը 69100 դրամ, գյուղաբնակ ծնողները, խնամքի արձակուրդում գտնվող, իսկ եթե աշխատանքի վերադառնա, ապա այդ դեպքում պահպանվում է 63200 դրամ խնամքի նպաստ։ Պարոն վարչապետ, ցանկանում եմ տեղեկացնել, որ սա ժողովրդագրական նշանակության ունեցող կարևոր նախագիծ է և կառավարության մեր ծրագրում առանցին դրույթ ունենք, որ մենք պետք է շարունակենք բարելավել հնարավորությունը ծնողները, որպեսզի կարողանան և աշխատանքը և երեխայի խնամքի նպաստը համատեղեն, և ըստ էության 2023 թվականի համար մենք տրամադրում ենք 20 միլիարդ 350 միլիոն դրամ գումար։ Շատ լավ, եկեք, որովհետև թվերը շատ են, մի հատ կոնկրետացնենք։ Առաջինը, 2023 թվականի հունվարի 1-ից և գյուղական վայրերում և ոչ և քաղաքային բնակավայրերում ապրող մինչև 2 տարեկան ապրող մայրերը մինչև 2 տարեկան երեխաների խնամքի համար ստանում են 31600 դրամ խնամքի նպաստ։ Այստեղ ի՞նչն է փոփոխությունը, 2 փոփոխություն, նախ խնամքի նպաստը մի քանի հազար դրամով ավելանում է, 28000, քանի՞ս էր նախկինում, 28600 դրամ, 28600 դրամ, այսինքն ուղիղ 3000 դրամով ավելանում է 31600։ Երկրորդ տարբերությունն այն է, որ մենք նախորդ փուլով փոփոխություն էինք արել գյուղաբնակ մայրերին, այս նպաստը նաև չաշխատելու դեպքում ենք տրամադրում։ Հիմա հաջորդ նորությունն այն է, որ և քաղաքում բնակվող չաշխատող մայրիկները նույնպես այս նույն նպաստը նույն չափով կստանան։ Այո, այս առաջի փոփոխությունը։ Երկրորդ փոփոխությունը հետևյալն է, որ գյուղաբնակ վայրերում աշխատող բնակվող և աշխատող մայրերը հիմա նախկինի հիմա կստանան 69000 դրամ խնամքի նպաստ մինչև 2 տարեկան երեխաների, նախկինում ինչքան էր, նախկինում 28600, այսինքն կրկնապատիկից ավելի ավելացնում ենք այդ նպաստը, ավելի քան կրկնապատիկ ավելացնում ենք, իսկ քաղաքում կստանան նվազագույն աշխատավարձի կիսով 37000 դրամի չափ, 37500 աշխատելու դեպքում, աշխատողի դեպքում սա երկրորդ նորությունն է, այսինքն չափերի որոշակի փոփոխությունը, քաղաքաբնակ աշխատողների պարագայում ենք ավելացրել նպաստը, քաղաքաբնակ չաշխատողներին մենք ներառել ենք, նախկինում ներառել ենք, չէ, իսկ 37000-ը նվազագույն աշխատավարձի բարձրացման կապակցությամբ նաև էլ է ավելացել, այո, 75000 է դարձել, որի 50%-ի չափ 37000, այսինքն քաղաքային բնակավայրերում աշխատող մայրերի համար նույնպես նպաստի չափը որոշակիորեն ավելացել է, ինչքանով, տենց էլի մի 3000 դրամով, հա,
Իսկ գյուղաբնակի դեպքում էլ համապատասխանաբար այդքանով նվազումը։ Գյուղաբնակի դեպքում 63,200 դրամ է պահպանվում։ Շատ լավ։ Այսինքն սա հնարավորություն է տալիս աշխատող մայրերին մինչև երեխայի 2 տարին լրանալը դուրս գալ աշխատանքի եւ այդ գումարը հաստատած երեխայի խնամքի։ Եթե չաշխատող մայրը սկսում է աշխատել, այդ դեպքում իր նպաստը պահպանվում է թե չի պահպանվում։ Այո։ Այո, այսինքն որտեղ նախկինում չէր աշխատում, հիմա աշխատում է, այսինքն այդ 31,600-ը կշարունակի պահպանվել եւ ստանալ։ Կարծում եմ շատ կարեւոր փոփոխություն է եւ այս ընդունել ենք արդեն չզեկուցվող հարցերի փաթեթում, հարկ համարեցի բարձրաձայնել այս մասին։ Քննարկում ենք հարց համար 7-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի հոկտեմբերի 4-ի համար 1161-ը որոշման մեջ լրացում կատարելու մասին հարց զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պան Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցող հարցը վերաբերում է հիմնականում բազմաբնակարան շենքերին։ Մենք ունենք հետեւյալ իրավիճակը, երբ որ համայնքի ղեկավարը իրավունք ունի ինքնակամ կառուցված շենքեր շինությունների քանդման որոշում ներկայացնել համայնքային հողերի վրա կամ որոշ դեպքերում պետական սեփականության հողերի վրա։ Եվ մենք իհարկե օրենքով կարգավորեցինք, այսօր այդ ինքնակամ շինություն կառուցել չի կարելի եւ քանդման որոշումները հստակ են։ Բայց ցավոք սրտի եղել են եւ շարունակում են մնալ դեպքեր, երբ որ ոչ համայնքային հողերի, մասնավորապես բազմաբնակարան շենքերի պարագայում, երբ որ այնտեղի սեփականատերերը բնակիչներն են, ոչ թե համայնքը, նկուղային հատվածներում, մանսարդային, տանիքների եւ այլ հատվածներում իրականացվել կամ իրականացվում են ապուրինի շինարարություններ։ Մենք այս նախագծով փորձում ենք կարգավորումներ տալ, որպիսի եւ համատիրությունը ավելի, այսպես ասած, ունակ լինի իրավական առումով կանխելու այդ ապուրինի շինարարությունները եւ նաեւ համայնքի ղեկավարին տանք իրավասություն դրանք քանդելու և թույլ չտալու այդ ընդհանուր տարածքներում նման շինարարական որոշակի միջամտություններ կամ կառուցապատումներ։ Հիմնական նախագիծը այս մասին է, հաշվի առնելով, որ Տիմ օրենքի և Երևան քաղաքի մասին օրենքից բխում է նաև, որ համայնքապետը որոշակի լիազորություններ ունի այս առումով, կարգավորում ենք, որ կարողանան իրացնել հնարավորություն։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, այս նախագիծը որոշակի և էական ազդեցություն ունի նաև Երևանի գործերի վրա եւ նաեւ Երևանի քաղաքապետարանը ակտիվ մասնակցություն է ունեցել եւ նախաձեռնել այս նախագիծը։ Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը, պարոն Ավինյան, ինչ խնդիր են լուծում այս նախագծով։ Այս հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ,
Artem, ինչպես պարոն Սանուսյանը նշեց, հայտնի փաստ է, որ առանձնահատուկ համայնքներում եւ մասնավորապես Երևան քաղաքում առկայ են բազմաթիվ ինքնական շինություններ եւ Երևանի քաղաքապետարանը վերջին շրջանում նամանավանդ ավելի ակտիվ իրականացնում է բազմաթիվ քանդման եւ մաքրման աշխատանքներ, նման աշխատանքներ դուք կարող եք նկատած լինեք հանրային տարածքներում, այգիներում, Մայթերի վրա, այսինքն Օղակաձև այգում, Մերգելյանի այգում, վերջերս պետգույքի հետ համատեղ շատ լավ աշխատեցինք եւ մի անճորնի կրպակել վերացրեցինք պատկերասրահի կամարների տակից եւ այս աշխատանքները իրականացվում են տրված լիազորությունների շրջանակում, համայնքի ղեկավար են Գաղտնիկ չէ, սակայն որ ցավոք սրտի մինչ օրս ունենք օրինակներ, երբ քաղաքացիներն ինքնական շինություններ են կառուցում բազմաբնական շենքերի տանիքներին, մանսարդային հատվածներում, այսինքն մենք կարող ենք տեսնել շենքեր, որոնց տանիքին եւս մի այդպես փոքրիկ շենք է կառուցված, տուն է կառուցված, եւ այդտեղ լիազորությունների առումով քաղաքապետարանը, համայնքի ղեկավարները անելիքները բավականին սահմանափակ է եղել եւ այդ կառույցները հաճախ իրականացվում են առանց քաղաքաշինական եւ սեյսմիկ անվտանգության նորմերի պահպանման եւ իրականում անմիջական վտանգ են պարունակում հենց այդ կառույցը իրականացնողի եւ առհասարակ շենքի բոլոր բնակիչների համար եւ այս ամենը հաշվի առնելով այս նախաձեռնությամբ ենք հանդես եկել եւ առաջարկում ենք կարգավորումներ, որոնց արդյունքում շենքի կառավարման մարմինը եւ համայնքը հնարավորություն կստանան նշած դեպքերում իրականացնել ինքնական շինությունների քանդման աշխատանքներ եւ կարծում եմ սա բավականին տրամաբանական է, նամանավանդ որ քաղաքապետարանը ինքը գնահատում եւ որոշում է օրինակ այս շենքերի հարկայնությունը, խտությունը, մյուս այսինքն օրենքներից բխող լիազորություններ ունի եւ երբ որ ինքնակամ կառույցներ են արդեն իրականացվում շենքերի վրա, դա ոչ միայն անճորնի են լինում այդ կառույցները, դա նաեւ պոտենցիալ վտանգ է ստեղծում շենքի բոլոր բնակիչների համար։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հա, եւ սա այն դեպքերից է, երբ որ աստված չանի, երբ որ մի դեպք հանկարծ տեղի ունենա, ինչ պետք լինի մարդկանց առաջին արձագանքը։ Բա ուր էր նայում կառավարությունը, բա ուր էր նայում քաղաքապետանը, բա ինչ են անգործություն ցուցաբերում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ այո, այն պրակտիկան այս կարգավորումներով եւ նախորդ կարգավորումներով, որ տրամադրությունն ենա, որ այնքան որ հասցնենք մի գիշերվա ընթացքում միտեղ մի բան տեղադրենք ու պատերը բարձրացնենք, վերջ դրանից հետո գնաց դատական պրոցեսներ տարիներով, այդպես երկար, հետո օրինականացման իրավունք եւ այդպես շարունակ։ Այս կարգու կանոն պետքա հաստատվի եւ միանշանակ սա ճիշտ եւ կարեւոր նախագիծ է։ Համաձայն պարոն Թովմասյան, ինչ ունեք լրացնելու։ Շնորհակալություն, ուղղակի մի տեղեկատվություն հավելեմ, այս պայդերությամբ հաշվարված է շուրջ 24,000 ինքնական կառույց արդեն Հայաստանի Հանրապետությունում, օրեկան այս պայդերությամբ շուրջ 200 ինքնական կառույց է մուտքարվում համակարգ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մինչև դեկտեմբերի 31-ը այս թվականի Երևան քաղաքի վերջնաժամկետն է ինքնական կառույցները հաշվառելու։ Եվ օգտագործելով այս հարթակը, եւս մեկ անգամ հիշեցնենք մեր քաղաքացիներին, որ ովքեր որ ունեն ինքնական կառույցներ Երևան քաղաքում մինչև դեկտեմբերի 31-ը հաշվառելու պարագայում, հետագայում մի գուցե իրենք ունենան այդ ինքնական կառույցները օրինականացնելու հնարավորություն։ Այս ժամկետը բաց թողելուց հետո այլևս չկա հնարավորություն որևէ ինքնական կառույց հաշվառել եւ օրինականացնել Երևան քաղաքում։ Եվ 200 գնանք, եւ 200 ինքնական կառույցի շուրջ 80% այսօր հաշվառվում են հենց Երևան քաղաքում։ Շնորհակալություն։ Ինչ 200? Օրեկան 200 ինքնական կառույց է հաշվառվում, որի 80% Երևան քաղաքի շինություններն են։ Շատ լավ, իսկ չհաշվառվածները դեկտեմբերի 31-ից հետո պետք է ապամոնտաժվեն, հա՞։ Չհաշվառված ինքնական կառույցները, որոնք գտնվում են համայնքային եւ պետական հողերի վրա, այլևս հնարավորություն չեն ունենալու հաշվառվելու եւ համայնքը արդեն համապատասխան որոշումների միջոցով գործողություններ կիրականացնի։ Խնդրեմ, պարոն Բոլարյան։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, ցանկանում եմ տեղեկացնել, որ քաղաքացիական կոմիտեի կողմից մշակվել եւ կառավարություն է ներկայացրել նաեւ ինքնական կառույցների քանդման կարգի վերաբերյալ որոշման նախագիծ, որտեղ պետք է կանոնակարգվեն ինքնական կառույցների հայտնաբերման կարգերը եւ
պետք է կանոնակարգվի ինքնակամ կառույցների քանդման ընթացակարգերը, որը հնարավորություն կտա նաև համայնքներին ավելի արագ գործելու։ Շատ լավ։ Դե երբ որ կառավարության նիստ պետք է մտնի, չէ՞, այդ հարցը, երբ որ մտնի, ավելի մանրամասն կքննարկենք։ Այլ դիտարկումներ համեցեք բանկերով։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ճիշտ ես, մենք ևս շատ ենք կարևորում և մեր համար մի խնդրահարույց կետ կա այս ամենի մեջ, դա ինքնակամերի այս գործողությունները անելու համար նշանակված տուգանքի չափն է, որը մեր կարծիքով անհամաչափ փոքր է այն վնասին, որը պոտենցիալ կարող է լինի։ Այսօր տուգանքի չափը 500 000 դրամ է։ Մենք առաջարկել ենք կտրուկ մեծացնել, որպեսզի գայթակղությունը այսպիսի գործողություններ սկսելուց նվազի, բայց այսօր դեռևս այդ ընկալումը չկա, բայց առաջարկում եմ ևս մի անգամ դիտարկել դա։ Այս տուգանքը կառավարության որոշմամբ չի սահմանվում, օրենքով է սահմանվում, ենթադրում ենք։ Ամեն դեպս սա այս նախագծի շրջանակներում այդ հարցը չի կարգավորվում, դիտարկելի է նաև ձեր առաջարկը, դիտարկեք, արդարադատության նախարարությունը թող դիտարկի, ըստ տրամաբանությամբ որոշումներ կհասնենք։ Շատ լավ, այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 61-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ կատարելու և Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Վայոցձորի և Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սուբվենցիաների համար տրամադրվող մեր գումար տրամադրելու հերթական նախագիծն է ըստ երևույթին վերջինը և բավական մեծ նախագիծը 3,246,000,000 է, 31 համայնքի է վերաբերում, 66 ծրագիր, որոնցից 58-ը 22 թվականի ծրագրեր են։ Ինչպես դուք նշեցիք, 8 մարզի է առնչվում և Արագածոտի մարզին 5 ծրագրի համար հատկացնում ենք 369,000,000 դրամ, Արմավիրի մարզին 10 ծրագրի համար 349,000,000 դրամ, Գեղարքունիք 12 ծրագիր 427, Լոռի 17 ծրագիր 806,000,000 դրամ, Կոտայք 7 ծրագիր 540,000,000 դրամ, Շիրակ 4 ծրագիր 155, Վայոցձոր 7 ծրագիր 351 և Տավուշ 4 ծրագիր 246,000,000 դրամ։ Այս հատկացումով ընդհանուր առմամբ կստացվի, որ միայն այս տարի կառավարությունը արդեն 19,000,000,000 դրամ հատկացրեց համայնքների հետ համատեղ այս սուբվենցիոն ծրագրերով, իսկ եթե ամփոփենք սուբվենցիաների այսպես ասած սկսման պահից ի վեր, համայնք կառավարություն համատեղ այդ գումարը հասնում է 108,000,000,000 դրամի, որի մեջ կառավարության մասնաբաժինը 55,000,000,000-ից անցնում է, համայնքները 51.5 և ուրախալի է, որ արդեն մոտ 2,000,000,000-ի չափով ունենք նաև այլ ներդրողներ, բարերարների կողմից նաև ներդրումներ, իսկ ծրագրերի քանակը 2050-ից անցնում է, բայց ուզում եմ հիշեցնել բոլորիս, որ համայնքների միավորման գործընթացում մենք այս ծրագրերը մի քանի բնակավայրի ծրագիր մեկ փաթեթի մեջ ենք ներառել, այսինքն իրականում դաշտում սրանք մոտ 4,000 տարբեր տեղերում շինարարություններ։ Շատ լավ, ձեր ասածին պարոն Սանոսյան ավելացնեմ, որ մենք նաև բացի սուբվենցիաներից շատ համայնքներում ուղիղ միայն կառավարության ֆինանսավորմամբ ծրագրեր ենք իրականացրել, համայնքային հենց ծրագրեր, համայնքների խնդրանքով և դիմումով, և ես կառավարության նախորդ նիստում ասացի, այո, 2018 թվականից մինչև օրս ըստ էության ընդհանուր ներդրումների չափը Հայաստանի Հանրապետության համայնքներում, ընդ որում խոսքը Երևանի մասին չի, Երևանը առանձին թեմա է, շուրջ 350,000,000 դոլարի ներդրում է իրականացվել համայնքներում ամենատարբեր ծրագրերով 2018 թվականի մայիսից ի վեր։ Եվ հիմա ավանդույթի համաձայն ուզում եմ նաև բարձրաձայնել այն սուբվենցիոն ծրագրերը, որոնք այս որոշմամբ ֆինանսավորում ենք,
Aragatotni marzum, aparan hamanki, melik gyuh, tatujur, yev zuragyuh, zuragluh, bnakavareri, gazafikatsum. Bolor tsragrere steyutsyan avartvatsen. Aparan hamanki, aparan bnakavareri, mishark pogosneri, bakayin taratsneri, asfaltapatman, ashkhatankner. Talin hamanki, aragatsavan bnakavareri, arogchutyan kentron, huaki, masnavor մասնակի վերանորոգման աշխատանքներ, Թալին համայնքի Թալին բնակավայրի տարածքում պուրակի կառուցում, Թալին համայնքի Թալին բնակավայրի Գորկու փողոցի Դավթաշեն բնակավայրի առաջին, երրորդ, չորրորդ փողոցներն ամբողջությամբ, երկրորդ եւ հինգերորդ փողոցները մասնակի ասֆալտապատման աշխատանքներ, Արմավիրի մարզ, Armavir Hamanki, Armavir Bnakavairi, Tiv Yeregev, Tiv Yod Mankapartes Hoakneri, Jerutsman Hamakarkeri Karutsum, Gazifikatsum, Hinderneri Yevpatuhanneri, Norerov Poharinum, Lukashin Bnakavairi, Mankapartes Hoaki, Jerutsman Hamakarki Karutsum. Bagramyan Hamanki, Lernagok Bnakavairi, Hingerot Pogotsi, Hingarkani Shenki, Taniki Himnanorokum, Dalarik Bnakavairi, 13 բազմաբնակարան շենքի տանիքի վերակառուցում եւ Բաղրամյան 18 բազմաբնակարան բնակելի շենքի տանիքի հիմնանորոգում։ Մեծամոր համայնքի Գետաշեն բնակավայրի փողոցների ցածր ճնշման գազատարի կառուցում, Շենավան նոր արմավիր բնակավայրի գազաֆիկացում։ Մեծամոր համայնքի Մարգարա բնակավայրի փողոցների գազաֆիկացում։ Փարաքար համայնքի Այգեգ եւ Բաղրամյան բնակավայրերի փողոցների ասֆալտապատում, Փարաքար համայնքի Պտղունք բնակավայրի Ագաթանգեղոց փողոցի Փարաքար բնակավայրի Արցախ թաղամասի գազաֆիկացում, Խոյ համայնքի Ծաղկալանջ բնակավայրի Խմելու ջրի ցանցի հիմնանորոգում եւ որոշ հատվածներում վերանորոգում, Խոյ համայնքի Ծիածան բնակավայրի ներտնային ոռոգման ջրագծերի կառուցում, Խոյ համայնքի Աղավնատուն բնակավայրի Ներսիսյան երկրորդ նրբանցք, Վիրաբյան երիտասարդական երրորդ, Հարավ Արևելյան երկրորդ փողոցների գազաֆիկացում, Գեղարքունիքի մարզում, Մարտունի համայնքի Ծակքար բնակավայրի 6-րդ 10-րդ փողոցները միացնող կամրջի կառուցում, Մարտունի համայնքի Ծովինար բնակավայրի Մանկապարտեզի խաղարապարակի եւ կոյուղագծի կառուցում, Մարտունի համայնքի Աստղազոր բնակավայրում Խմելու ջրագծի կառուցում վերանորոգում, Մարտունի համայնքի Մարտունի Ձորագյուղ Ներքին Գետաշեն Գեխովիկ Աստղազոր Զոլակար եւ Վարդենիկ բնակավայրերում գազի գծերի կառուցում, Ճամբարակ համայնքի Ճամբարակ բնակավայրի Զորավար Անդրանիկ Նարեկացի Գարդման Տիգրան Պետրոսյան Արցախի Խաչատրյան փողոցների Լեոյի նրբանցքի վերին ճամբարակ թաղամասն ամբողջությամբ Թցուջուր, Գետիկ, Դպրաբակ, Մարտունի, Այգուտ, Անտառամեջ եւ Կալավան բնակավայրերի լուսավորության համակարգերի անցկացման աշխատանքներ, ճամբարակ համայնքի ճամբարակ բնակավայրի Տիգրան Մեծի 4 եւ Գարեգին Նժդեի 21 բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներ, ճամբարակ բնակավայրի Թիվ 5 Մանկապարտեզի առաջին հարկի եւ ցանկապատի վերանորոգման աշխատանքներ, ճամբարակ բնակավայրի ճամբարակ թաղամասի ջրագծի վերակառուցում, ճամբարակ համայնքի Անտառամեջ բնակավայրի համանքային կենտրոնի վերանորոգման ու տարածքի բարեկարգման եւ Կալավան բնակավայրի վարչական շենքի վերանորոգում, ճամբարակ համայնքի Դրախտիկ, Ջիլ եւ Արտանիշ բնակավայրերում Խմելու ջրագծի ներքին եւ արտաքին ցանցի կառուցման աշխատանքներ, Սևային համայնքի Գագարին, Լճաշեն, Դդմաշեն, Գեղամավան, Զովաբեր, Չկալովկա եւ Ծաղկունք բնակավայրերի փողոցների ներքին լուսավորության ցանցի կառուցման աշխատանքներ, Ծովագյուղ բնակավայրի 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 8-րդ, 12-րդ, 21-րդ, 23-րդ փողոցների մասնակի 12-րդ փողոցի 2-րդ եւ 3-րդ նրբանցքների 17-րդ փողոցի 3-րդ նրբանցքի նորոգում եւ ասֆալտապատում, Լորվա մարզ, Սպիտակ համայնքի Լուսախպուր բնակավայրի Գերեզման տանող ճանապարհի եւ Լեռնավան բնակավայրի 2-րդ փողոցի Սալարկում տուֆով եւ ջրահեռացման համակարգի կառուցում, Սպիտակ համայնքի Արջահովիտ
բնակավայրի ոռոգման ներքին ջրատարի կառուցում, շենավան կաթնաջուր, ծաղկաբեր, գեղասար բնակավայրերի ոռոգման համակարգերի կառուցում։ Սպիտակ համայնքի Սպիտակ բնակավայրի էստոնական և տաշիր թաղամասերի գլխավոր ճանապարհների սալարկում տուֆով և ջրահեռացման համակարգի կառուցում։ Լերմոնտովո բնակավայրի փողոցների կառուցում, նորոգում, սալարկմամբ, խճապատմամբ։ Բալահովիտ աներգություն։ Ալավերդի համայնքի Ճոճկան բնակավայրի ներհամայնքային ճանապարհների բարեկարգում տուֆով սալարկման միջոցով։ Ալավերդի համայնքի Ալավերդի բնակավայրի ճանապարհների կապիտալ վերանորոգում ասֆալտապատմամբ։ Ալավերդի համայնքի Ալավերդի բնակավայրերի բազմաբնակարան շենքերի տարնիքների վերանորոգում։ Նշված չի, քանի շենքի մասին ախոսքը, բայց որոշ թվով շենքեր, սենց դեպքերում թիվը պետք է նշել։ Լորի Բերդ համայնքի Ագարակ բնակավայրի համայնքային կենտրոնի մարզադահլիճի և երկրորդ հարկի ամբողջական վերանորոգում։ Ստեփանավան համայնքի Ստեփանավան բնակավայրի Խորենացի փողոցի հիմնանորոգում։ Ստեփանավան համայնքի Ստեփանավան բնակավայրի Մխիթար Սպադրապետ փողոցի հիմնանորոգում։ Սարչապետ բնակավայրի հանդեսությունների սրահի տարածքի բարեկարգում։ Սարչապետ բնակավայրի առաջին փողոցի շարունակության և 7-րդ փողոցի տուֆով սալարկում։ Սարչապետ համայնքի Սարչապետ բնակավայրի 9-րդ փողոցի և գերեզմանատան ճանապարհի տուֆով սալարկում։ Վանաձոր համայնքի Աղայատ փողոցի հիմնանորոգում։ Վանաձոր համայնքի Սայատնովայի անվան զբոսայգու վերակառուցում։ Վանաձոր համայնքի Թիվ 8 մանկապարտեզի նոր մասնաշենքի կառուցման առաջին փուլն է ավարտվել։ Կոտայքի մարզ։ Բալահովիտ բնակավայրում նոր մանկապարտեզի շենքի կառուցում ավարտված է կառուցումը։ Աբովյան համայնքի Ռոսիա փողոցի ասֆալտապատման և իզրակայարի փոխարինման Գետարգել բնակավայրի Վերձյան փողոցի շենքերի հետնամասի նոր թաղամասի, Պտղնի բնակավայրի, Արամուս բնակավայրի, Գեղաշեն բնակավայրի 3-րդ թաղամասի 3-րդ փողոցի, Առինջ բնակավայրի Գետարգել վանքի միացնող Ա թաղամասի 4-րդ, 5-րդ և 6-րդ փողոցների, Վերին Պտղնի բնակավայրի գերեզմանների հարակից տարածքի, Կատնախպյուր բնակավայրի 5-րդ փողոցի առաջին փակուղու, Մայակովսկի բնակավայրի 2-րդ, 10-րդ, 11-րդ և 12-րդ փողոցների և Բալահովիտ բնակավայրի 2-րդ փողոցի ասֆալտապատման աշխատանքներ։ Ծաղկաձոր համայնքի Աղավնաձոր բնակավայրի առաջին փողոցի, Փյունիկ գյուղի առաջին փողոցի, 4-րդ Նրբանցքի կապիտալ վերանորոգման ասֆալտապատման աշխատանքներ, Արտավազ գյուղի առաջին փողոցի 2-րդ փակուղու, առաջին փողոցի 2-րդ Նրբանցքի և 2-րդ փողոցների կապիտալ վերանորոգման ասֆալտապատման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի Մարմարի գյուղի 4-րդ փողոցի կապիտալ վերանորոգման ասֆալտապատման աշխատանքներ, Ծաղկաձոր համայնքի նոր թաղամասի ճանապարհի կառուցում, կապիտալ վերանորոգում, Ջրվեժ համայնքի Ջրվեժ և Զովք բնակավայրերի մանկապարտեզների կահավորում, Նայերի համայնքի Եղվարդի Զորավար Անդրանիկի առաջինից 8-րդ նրբանցքների, Աբովյան, Ավտոկայան, Զաքարյան, Կնունյանց, Հովանիսյան, Շահումյան, Շիրակի, Սայատնովայի, Սաֆարյան, Արա Գեղեցիկի և Չարենցի փողոցների ասֆալտապատման աշխատանքներ, Հրազդան բնակավայրի 2 անվանական մուտքերի լուսավորության համակարգի կառուցում, Շիրակի մարզ, Աշոց խոշորացված համայնքի Արփենի, Բաշկյուղ, Փոքր Սարյար, Կրասար բնակավայրերում խմելու ջրագծերի վերանորոգման և վերակառուցման աշխատանքներ, Աշոց համայնքի Սարագյուղ, Բավրա, Ղազանչի բնակավայրերում բնական գազի ներքին ցանցի կառուցում, Աշոց համայնքի Աշոց և Փոքր Սեպասար բնակավայրերում փողոցների ասֆալտապատում,
Vaiut Zori Mars. Areni Hamanki, Agaraka Zor, Bnaka Vairum, Mushakuti Tan, Mimasi Himna Norukum, Varchakan Shenkiev, Dahlici Norukum. Areni Hamanki, Areni Bnaka Vairum, Nork, Yevhachi Tak Tahamaseri, Aravna Zor, Bnaka Vairi, Xanhingerot Pohoci, Agaratka Zor, Bnaka Vairi, Chorod, Yotseror, Yevtasna Chorserot Pohosneri, Rind Bnaka Vairi Pohosneri, Artakin, Lusavurchan, Hamakarkeri Karuts. Areni Hamanki Khachik Bnakavayri, Arneta Zor, Handamasum, Vorokman Jratari, Meku, 5 km Hatvatsi, Nerkin Takhtahamasum, Nerkin Tsantsi, 2 km, Chiva Bnakavayrum, Heshin Handamasum, Vorokman Jrahava Kavazani, Yev Vorokman Jragtsi, Artakin Tsantsi Karutsum. Areni Hamanki Areni Bnakavayrum, Noravanki Zor Taratskum, Khmelu Jri, Orva Karkhavorich Jrambari 250 խորանարդ մետր եւ արտակին ցանցի 25 կիլոմետր հատվածի կառուցում արփի բնակավայրում Ջրովանքի ձոր տարածքում խմելու ջրի 1 կապտաժի կառուցում եւ ջրագտարի արտակին ցանցի 300 գծամետր հատվածի հիմնանորոգում Գնիշիկ բնակավայրում Կարմիր քար Գնիշիկ Մոզրով ջրայգծի մասնակին նորոգում Խաչիկ բնակավայրում Արնետաձոր Հանդամասում խմելու ջրի 1 կապտաժի եւ ջրայգծի արտակին ցանցի 2 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում Չիվա բնակավայրում Աղոթիչ ջրախբյուրի կապտաժի եւ ներքին ցանցի հիմնանորոգում Եղեգնաձոր բնակավայրի Կոմիտաս փողոցի ասֆալտապատում Եղեգնաձոր համայնքի Եղեգնաձոր բնակավայրի Թիվ 2 մանկապարտեզ Հովակի շենքի ջերուցման համակարգի կառուցման եւ մասնակի վերանորոգման աշխատանքներ Եղեգիս համայնքի Եղեգիս Շատին Սալի Գողթանիկ Հորբատեղ Թարաթում բնակավայրերի խմելու ջրի արտակին ցանցի վերանորոգում Տավուշի մարզ Իջևան համայնքի Իջևան բնակավայրի Ասլանյան փողոցի վերանորոգում եւ սալիկապատում Իջևան համայնքի Դիտավան բնակավայրի ռոռոկման համակարգի կառուցում Նոյեմբերյան համայնքի Նոյեմբերյան Բերթավան Բագրատաշեն Ոսկեպար եւ Կող բնակավայրերի փողոցների ասֆալտապատում Նոյեմբերյան համայնքի Նոյեմբերյան Կոթի Դովեղ եւ Կող բնակավայրերի ներհամայնքային ճանապարհի տուֆապատում Ահա այս որոշման հարգելի գործընկերներ, այս նախագծերի ավարտն ենք ֆինանսավորում, այսինքն ավարտվել են դրանք։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ չկան, համեցեք, պարոն Սան։ Ուղղակի ինֆորմացիայի համար ասեմ, որ չզեկուցվող հարցերից մեկով էլ առողջապահության նախարարության եւ մարզպետարաների հետ աշխատել ենք եւ 663 միլիոն դրամ ենք հատկացնում մարզային բժշկական հաստատություններում վերանորոգման աշխատանքների եւ բժշկական սարքավորումների գնման համար։ Որ կենտրոնների մասին է խոսքը։ Բավական մեծ է ցանկը, տարբեր մարզերից ունենք 663 միլիոն դրամը միասին աշխատանք։ Ցանկերը մասնա այս ցանկերը միշտ հրապարակեք, որպեսզի նաեւ հանրությունը տեղյակ լինի եւ նաեւ ասել եմ ինչ նպատակով, նաեւ իմանան եւ շինարարները եւ հանրությունը, որ հատուկ ուշադրության կենտրոնում է եւ հանրային վերահսկողությունն էլ ապահովենք այդ աշխատանքների նկատմամբ առաջիկայում կամ կառավարության նիստում կամ ուրիշ ֆորմատով անպայման ամբողջական ցանկերը հրապարակեք այլ դիտարկումներ հարցեր չկան ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության ովքեր են դեմ որոշման ընդունմանը դեմ չկա որոշումն ընդունված է հարգելի գործընկերներ այսօր կառավարության նիստին առաջին անգամ փոխվարչապետի կարգավիճակով մասնակցում է Տիգրան Խաչատրյանը եւ ֆինանսների նախարարի կարգավիճակով Վահե Հովանիսյանը ես ուզում եմ մեր գործընկերներին հաջողություն մաղթել նոր կարգավիճակում եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել փոխվարչապետ Համբարձում Մաթեոսյանին այս ընթացքում կատարած աշխատանքի համար հարգելի գործընկերներ մեր նիստի օրակարգը սպառված է նիստը ավարտված շնորհակալություն